Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքական գիտությունների դոկտոր պարոն Լևոն Շինյանի հետ։ Ողջույն եմ ձեզ, պարոն Շինյան։ Շատ ունենք թեմաներ, ուրվագծել եմ, շատ թեմաներ եմ դուրս բերել։ Եկեք սկսենք այն թեմաներից, որոնք այսօր բոլորը քննարկում են. Միացյալ Նահանգների ընտրությունները, ինչպես դրանք, ինչ է դուք կանխատեսել եք, կարծեմ, այն ինչ այսօր կատարվում է։ Ասի մեկին գրել էի, որ Բայդենը ինքը որ ասում էր, Աստված էլի չնի, Աստված պիտի իշնի, որ գնամ, ես գրել էր, կգնաս, էլ Facebook-ում։ Հա, եւ ինչ է կարծում, ինչ ընթացք կարող է լինել այս… Ասեմ, սա շատ հետաքրքիր վարկած է, նաեւ այն իմաստով, որ վերլուծություններ Արևմտյան, Արևելյան կատարվում են ստանդարտ մոդելով, ինչ որ Ամերիկան եղել է, ինչպես ընտրական համակարգ ունի, եւ նման բաներ, էլ, այսինքն ես կարծում եմ, դա սխալ է այսօր, կամ վրիպակ կա մեջը, ինչու, վիճակը երբ ստանդարտ չի, վիճակը ստանդարտ չի, հետևաբար հիմ մեթոդներ չեն աշխատում, դրա համար դրանից է, որ ես այն ժամանակ Բայդեն եւ այլն, ես է Թրամփը հաղթել, ոչ որ տեսել էին, էլի։ Դե կարծես բոլորը պատրաստվում են Թրամփի հետ պատերազմի, բան, այո, այդ ասեք, մեկը ուրախությամբ, մեկը տխրությամբ, բայց եւ ամսի մեկին ես իմ Facebook-յան էջ գրեցի, որ Բայդենը, բան, Հարիսը կգա, Բայդենը գնա, եւ ինչի համար, որովհետեւ այսպես մի բան ասեմ, ես տրամանջուն եմ գիտության սովորել եւ առաջարկում եմ այդ գիտաճյուղերը հիմա մանավանդ մեր գոնե միջի սերունդ սովորի, վերևինը չի սովորելու, ակնհայտ է, ինչու, որովհետև այնտեղ կա նաև ոչ ստանդարտ վիճակը թույլ է տալիս եւ բարդադրում է ոչ ստանդարտ լուծումներ, եւ դա ասենք Թրամփի հաղթանակի պատրանք, որ առաջացավ, կարծում եմ, որ այստեղ կա նաև Բայդենի ստրատեգական մտածողության հաղթանակը, ասեմ, դա Միացյալ Նահանգների այն նախագահներից է, որ ունի ռազմավարական մտածողություն, ուրիշները չունեն, դա շատ դժվար բան է, մեզ մոտ էլ եզակի դեպքեր են, երբ առաջի դեմքը ռազմավարական շրջադարձեր կարողանում է անել, թե չէ օպերատիվ կառավարում է։ Հիմա ինչի համար եմ ասում, կարծում եմ, որ ինքը զգալով վիճակը ձգեց, աշխարհը զայրացավ, աշխարհը, հա, Ամերիկան ուրիշ է, եւ գիտեք, որ եվրոպական լիդերները խառնվեցին գործի, դիմում էին, թե որտեվ աղետ կլնի Միացյալ Նահանգների նման հանկարծ շրջադարձը, չնայած որ շրջադարձը, որ Թրամփյան, Հիտլեր էին անվանում, այսպիսի բաներ, չնայած ես համոզված եմ, որ այդ համակարգը էլի դժվարությամբ կչեզոքացներ, շատ բաներ ներքին ու արտաքին կանկանջի մեջ, բայց դե լիդերի դերը շատ կարևոր է, չէ՞։ Հիմա եւ այդպես, եւ դեմոկրատները, Բայդեն, ես չգիտեմ խոհանոց իրենց, սպասեց եւ համասխան պահի հայտարարություն արեց եւ առաջ մղեց ըստ էության, ուրեմն Հարիսին, Կամալա Հարիսին, այսպես մի բան ասեմ, էլի շատ բաներ իհարկե ես չեմ ուզում ասել, այդ որտեվ չդառնանք բանդագուշակ, էլի ամեն ինչը հնարավոր չի, բայց մի բան կա, որ Թրամփի վրա 1000 քրեական գործ կա, նրանց մոտ վաղաժամ կետը չի գործում, կույսի թուղթ չի կարող բերել, ինչպես մերոնք կույսի թուղթերը վերցնում են ու պերծնում են 80 տարեկանում, բայց Կամալա Հարիսը ինքը դատախազ է, Կալիֆորնիայի դատախազ է, այսինքն ամերիկյան անօրինությունը, հա, օրինակ խախտում է, եւ ամերիկյան դատարանը, պետական շահի պաշտպանությունը, դատախազությունը բախվում են ընդրուսյան ժամանակ, եւ պարզ է, որ այստեղ ուրեմն Թրամփը պարտվելու է իմ կարծիքով, եւ աղետալի կարող է պարտվել, որտեւ հիմա մեր գործը չի, բայց ես քաղաքական վերլուծության իմաստով հանցագործը եւ պետական մեղադրող է, այսինքն դա Հայաստանը չի փողը դասավորեն դատախազով, դատարանով, մի խոսքով չի լինի դա, ուրեմն երկուս կբախվեմ, անավանդ որ այստեղ ուրիշ հարց է, կոնցեպցիաներ են եւ այն, եւ այդ իմաստով կարծում եմ, որ հարցը լուծված է, հիմա ճանաչված եւ այն, ինչ որ բաները քիչ է ճանաչված, բան մերոնց էլ ասեմ, էլ գուսակցություններ բարագայում էլ նույն հարցը կա, շատ հաճախ ավել լավ է քիչ ճանաչված դինել, կամ շատ ճանաչված դինել, ասենք մենք ունենք քաղաքական առաջի դեմք եղած մարդ, որը շատ ստախոս է,
շատ ճանաչված է, դրա օգուտն է, թե վնասն է, աննիչը ուզում ասել հասկանան։ Այսինքն այդ իսկ Քամալ Հարիսը իհարկե ճանաչված է, փոխնախագահ է, եղել է որոշ ժամանակով, պարտականություններ է կատարել եւ մնացած ամերիկյան քաղաքական համակարգ ունի այն առավելությունները, որ այս պարագայում ով որ որոշակի բաներ ունի, տվյալներ, նա շատ արագ վիճակին կտիրապետի։ Կապրենք, կտեսնենք, բայց կարծում եմ այդ վտակն անցավ։ Թրամփյան հակագրողը, ես մտածում եմ, որ հանրապետական կուսակցության, այնտեղ սենատ, կոնգրես եւ այլն, ես իրենք էլ հետեւություններ կանեն, թե այսպեսի բան։ Եվ Ամերիկայում Թրամփյան հակագրողը, որ հոգուտ Ադրբեջանի էր մեր պարագայում, ուրեմն բան կլնի, էլի գրողը կանցնի։ Հիմա սրա մեջ իհարկե սա բան է, ընդ որում մի քաղաքացի գրել է շատ հետաքրքիր բան է, Թրամփ բանի, Բայդենի պարագայով գրել, որ սա Գուիլսոնից հետո հա ժողովուրդ ունեցած լավագույն համագրանքով նախագաներից երկրորդն է եղել, ես համոզված եմ դրանում։ Եվ նաեր, որ Կիմ Քարդաշյանի հետ այն որ չարչարվում են ճանաչել տանկ ցեղասպան, ու գիտեք ինչ փողեր են տապվում, բան այսպես կոպտաս եմ մի քիչ, ոնց որ թե Բայդենն ասել էր մի հատ Կիմին կանչեք, ուզի ցեղասպանչան ճանաչումն ուզեն, ես էլ ճանաչեմ, այսինքն եթե պետությունների քաղաքական ծիրի մեջ մտնում է, ուրեմն տալինում է, սա ական բան է, այնպես որ նա մեր համար մնում է բոլոր դեպքերում այն նախագահը, անգախել արդեն ցեղասպանչում բան, որը իր աշխատած օրերին Հայաստանը ռազմավարական գործընկերության աշխատանք բարձրացավ, եւ նա դիգինտրեսի դեսպանի, դեսպանուհու նախագահն է, գիտեք, չէ՞, դեսպանը ուղի նախագահն է, այնպես որ այդ իմաստով նրա կերպարը մեզ համար բարձրանում է և հարգանքը մեծանում է անձամբ, այսպես մնացածներն ասեմ, բայց մի տարօրինակ բան եմ ասելու, հատկես Ամերիկա հայերի, լսեք, կարող է, չեմ նվիրավորում, բայց ցնդել եք, դուք Թրամփը պաշտպանում եք, որ Ալիևը նորից Հայաստանի համը վերա հարձակվում, Մոսկվայից են հրամայել, գիտեք, չէ, Թրամփի կողմն են կանգնած, ուրեմն բանը Թրամփ Թաուերն է, չէ, բանում Թրամփ ունի Բաքվում գործնական շահեր, անձնական շահեր, եւ պատերազմը այդպես էս այդ մարդ, ինչ որ մարդիկ կան, գները իրենց ավանագիտեղ են դնում, բարի համար հազար ներողություն եմ խնդրում հայության մեջ, որ ռուսները չեն արել այս գործը, ռուսները չունենային Թրամփի հետ համաձայնություն եւ Ալիևը չունենա ռուսական տուլ դվություն, մորթեր Հայաստանի եւ Արցախի վրա չեր գա էթնիկ զդում աներ, հիմա Թրամփ են պաշտպանում, դա եղել է Թրամփի ժամանակ, այդպես ասել եմ, աղետ եք բերում հաջորդի գլխին, եթե այդպեսի դրամատրություններ կան։ Մի անգամ ես որ հարգանք ունեմ հանրապետական գուսակցության հանդեպ, բայց դա գուսակցությունը չի, դա կոնկրետ մարդ է, կոնկրետ աշխարհացքով, կոնկրետ գործով, որ հայության վրա ուղիղ ազդել է, նա Թրամփի մասին է խոսել, իսկ մնացածն էլ ինչ ասեմ, երկու ճանաչել, ճանաչել չէ, այդ մարդը ինքը ոչ մի պրոբլեմ չստեղծելով ճանաչեցել, ինչ եւ դա դեմոկրատական կուսակցությունն է։ Այս Վիլսոնյան ավանդույթը անել է, ես մեկ ես շշմել եմ, իսկապես շշմել եմ։ Այս իմեր ժողովրդի մի հատված երևի վաղուց ինքնությունը կորցրել է եւ Մոսկվայի Բերանի գոլոշիով է շարժվում, որ դուր գա։ Մոսկվան է ուզում, չէ՞, Թրամփի հաղթանակը Բաքուն։ Հիմա նայեցեք, կայքը ջեր հստակ է։ Բաքուն ուզում է Թրամփ, որովհետեւ սպասում է այս բոլոր օր խաղում իշխոր ցամանադրություն բան Հայաստանի համար, որովհետև Թրամփի ժամանակ ակնհայտ է, որ ենթադրվում է կանել, որ ծանր վիճակ նորից կառաջանա եւ անը շարունակեն։ Հա, եւ ուրեմն այդ վիճակը բան կլինի։ Այսինքն դա ես ցես ողջախոհության կոչ եմ անում, ինչ կանել ԱՏԵԿ Հայաստանի իշխանության, խոսքը հայերի մասին է, ինչ կանել ողն ուղեղով Հայաստանն ԱՏԵԿ որպես պետություն, եւ ուզեք տապալել Պուտինի համար Հայաստանը, իրավունք չունեք այդ խաղերի մեջ մտնել, ես անգամ մեզ համար ճակատագրական է, ընդ որում տեսեք, չէ՞, կգնեմ Հայաստանը Բայդենի օրով ստանում է Միացյալ Նահանգների հետ ռազմավարական գործընկերության կարգավիճակ եւ անընդհատ գալիս են, բերում են, չէ՞, այս երկու օրն էլ թե երեք, չէ՞, ռազմական բեռներով
ինքնաթիռ է իջել, ռուսները տանում են, նրանք բերում են, ինչ եք ուզում, դուք ինչ եք ուզում ընդհանրապես, գնացեք ուրեմն նախոտկա այնտեղ ապրեք, եթե կան դուրները չի գալիս, կամ էլ Ամերիկայից գնացեք Վլադիվաստոկ ապրեք։ Ինչով եք բացատրում? Ես հոգեբանական շեղվածությամբ, տակա հետ կա, փոքր շերտի մասին է, երկրորդ նաև գործակալական ցանց Ռուսաստան, բայց տեսեք մի բան ասեմ, մարդիկ ինչի են ասում, ասում են ռուսները աշխարհում հետախուզական մեծ ծառայություն ունեն, ունեն, իհարկե բռնվում են, բան դա չեն տեսնում, որ դա կոպիտ է, անպետք է, էլ չի լինում, բայց 1919 թվականին Հայաստանի աղետի օրերին ստեղծվեց կոմունիստական ինտերնացիոնալ աշխարհի գրեթե բոլոր երկրներում, որտեղ քիչ շատ բան կար, նույնիսկ ավերված Հայաստանում բոլշևիկ կար, կոմունիստական կուսակցություններ կային, դրանց մի մասը իհարկե այն ժամանակ գաղափարով կոմունիզմ էին ուզում, Մոսկվան կոմունիզմը դրոշ էր վերցրել, ժողովրդների եղբայրությունը ինչ որ արեց, էլի, եւ շատ-շատ երկրներում այն հակասությունները կապիտալիզմ եւ այլն կոմկուսեր առաջացան, հետո երբ որ 40-ական թվականին Ռուսաստանը հերթական աղետի առաջ կանգնեց եւ արևմուտքը ձեռք մեկնեց, որպեսի սովետական միությանը փրկի, սովետին ինքն է փրկել օգնելով, նրանք նաեւ պահանջ ներկայացրին, որ այդ կոմինդեր գոչված արցագի շպիոնական ցանցը, այն ֆիլմեր կան, Կարմիր կապելլա եւ այլն, տեսած կլինեք, էլի, դա սովետական բան է, բայց դա այդ է Գերմանիայում հակաֆաշիստական շարժում կար, Թելման եւ այլ կոմունիստներին, այսինքն լրտեսական ցանց էր, Մոսկվան օգտագործում էր դա կոմինտերն եւ 1943 թվականին ուրեմն արևմուտքի պահանջը, որոնք օգնում էին այս պետությանը փրկվելու, Ռուսաստանին փրկվելու, պահանջեցին, որ կոմինտերն արձակի եւ շպիոնական աշխատանք դադարեցնի իրենց երկրում, դե իհարկե ռուսները ինչպես են խոստում կատարում, մենք ինքներս տեսանք, հա, դրանք արձակվեցին, բայց ինձ թվում որ դրանք հետախուզական ծառայությունների վերածվեցին իրենց բջիջներով, դա հայտնի է Իրանում Թուդեն, հայերն էլ լիքը մեջ է շպիոն, հիմա էլ Թուդեի անդամներ կան Հայաստանի ցուցարարների մեջ, երևի դարքելվել Իրանում չկա, բայց Թուդեի գաղափարով պարսկահայ լիքը էստեղ, Ամերիկ ուրիշ երկրներում եւ այլն նման բաներ կան, եւ այդ վերածվեց, այսինքն ցանցը վերածվեց, կա իրենք վերածեցին կաղնեց առաջան, ուրեմն մի կառույցի էլի դրանից է, որ մնացել են, նաեւ պրոպոգանդան, որ թուրքը բա չեն ասում, կազակը, հիշեք մեր դպրոցական տարիները, երևի հիմա էլ են սովորեցնում, որ անգլիական նավերը հայկական լեռն աշխարհ չբարձրացան, չէ, ընդ որում դա նավիրական չէր կարող պաշտպանել, եւ դա այն շրջաններ, երբ որ իհարկե անգլիացիներն օգնեցին, չօգնեցին, այդ տնենք մի կողք, բայց Հայաստան մնաց, բայց ռուսական կազակային զորքերը, երբ որ հայ կամավորական գնդերի հետ միասին ազատագրեցին ամբողջ արևմտյան Հայաստանը, չէ, հետեկան էլ հայ չկա, այն ժամանակ հայ մնաց, նավերի ժամանակ, կազակների ժամանակ էլ չկա, ինչպես նաև հիմա Արցախում չկա հայ, ռուսների ներկայությամբ, ուզում եմ ասել, խեթներ գլուխներ թավակեք, մի քիչ մտածեք, էլի խայտառակություն է, ես մտածեք, հետո արեք, էլի։ Շնորհակալություն, պարոն Շինյան, կապրեն կտեսնենք, մնացիս թե իհարկե կապրեն կտեսնենք, բայց մերոնց մի բան ասեմ, իհարկե իմ ասելը չի կարևը, հիմա քանի որ բոլոր դեպքերում Ամերիկան է ընդրությունները, մենք չէ որ եւ այլն, բայց բավականին մեծ համայնք ունենք, ընդրությունը Ամերիկայի ոսկի է, ամեն ընդրածային ոսկի է, սա Պուտինյան Ռուսաստանը ուզում է ոսկի եղի, ուզում է փալաս ցարով, ժողովրդով խոլոպ ես, վերջ, սա ընդրական, ուրեմն եւ ինչ այս շրջանում Միացյալ Նահանգների այն ադմինիստրացիան, որ Հայաստանի համդեպ գեոքաղաքական ըստեղության քաղաքականությունը, բայց իշքան հնարավոր պետք է օգտվել այդ կապեր ամրացնել, մինչեւ 4 ամիս կա, մենք մտածենք, ասում են 4 ամիս է, հա Դավիթ անհաղթի ժամանակ 4 ամիսը 40 տարի էր, չէ, այսինքն հիմիկվա ամեն մի վարկյանը 100 տար է, արագ աշխատեք, արագ արդյունավետ աշխատեք, ինչ եմ ասում, նորմալ բան եմ ասում, էլ եւ բոլոր նաեւ լուսաբանեք, ովքեր են Թրամփ խաղացնում Պուտինի հրամանով, այերի մեջ,
Շնորհակալություն եւ հաջորդ թեման մի կողմից մենք ունեցանք Լոնդոնյան այդ հանդիպումը, դրա գնահատականը կուզենայի ստանալ, որ ստանայի ձեզանից, որովհետեւ խոսակցությունները դեռ շարունակվում են, թե ինչ էր այնտեղ տեղի ունեցել, Փաշինյանը իսկապես մերժեց հանդիպումը Ալիևի հետ, թե Ալիևը մերժեց, ինչ տեղի ունեցավ, ինչու մերժեց, ինչ էին ստիպում Փաշինյանին անել։ Եթե մի քանի օր անցել է, արդեն մի քիչ ինֆորմացիան ոնց որ թե ավելի զտվել է, ինչ կարող եք դուք հայտնել։ Ուրեմն մենք քանի որ խոհանոցը չգիտենք, դե բնական է իմանանք էլ չենք ասի, որ մենակ ես չեմ, այն ինչ որ է, բայց ուրիշ բան կա մեջը։ Ուրեմն պարզ է, որ նախաձեռնությունը Հայաստանին դրական, արդարությանը դրական ձևաչափով է դել ասեմ էլի, թե չէ այս բան Ադրբեջանի թյուրք ֆաշիստները այս դրել են կողքի ազգի տարածքային հայվաններ կա նաև ինքնորոշման իրավունք, թե չգիտեմ ինչի հայություն աշխարհով մեղրել Արցախահայության ինքնորոշման իրավունքի եւ լղիմի պետական կարգավիճակից հետ չխոսում, խոսեք, բացատրեք, պապանցվել են, ոնց որ հրաման կա այլևս ինքնորոշման իրավունքի չխոսել հայերին, ժողովրդները իրավահավասար են եւ ինքնորոշման իրավունք ունեն, ընդ որում միջազգային իրավունքի 8 կարծեմ սկզբունքը 8-ը կարծեմ մի հատ ավել պակաս բոլոր իրավահավասար են, պապանցվել են, ոչ մեկը ձեն չի անում, նաեւ լրատվականները, նրանք էլ դեմ են արել տարածքային ամբողջականությունը վերականգնեցի, կարա ժամանակը կտեսնեք, հիմա այդպես էլ պետք է լինի, բայց հարցը ինչ, հիմա հարցը այստեղ ուրիշի բանի մեջ է, Անգլիան ունի կոնկրետ նավթային շահեր, ուրեմն Բաքվում գազի, նավթի, եւ նա ներգրավված է ուրեմն ահռելի չափով այս սրանց հետ, Թրամփը ունի Թրամփ Թաուեր եւ այլն, այսինքն հետեւապես անգլիական հարթակ են ասում հիմա, կամ անգլիական առաջարկը, եթե ոչ չեզոքություն չի բացարձակ անթույլատրելի է, պարզ է, չէ՞, որ նրանք անգլիացիները կանգնելու են ուրեմն Ադրբեջանին սատարելու տեսակետի վրա, որտեղ խողովակաշարուն են, իսկ անգլիական արտաքին քաղաքականություն այդ հատկություն ունի, քաղաքական իրատեսություն, որը գնում է դեպի ռեալ պոլիտիկ, օգուտն է կարևոր, եւ այս իմաստով ապրի մեր վարչապետը, ոթե եթե այդ նկատառումն է եղել, որ պահանջել է առանձին հանդիպում, այդ Թայվանն ինքներ ասում, չէ՞, առաստմի շնորհների, հիշում եք այս աբան Աբշերոնի եզը, օրը մեկ մի բառ ասում եք, իտ ինքեն հզորություն ունի, ինչ որ ուներ, չունի էլ, այդ բանակի հզորությունը կրճատվել է, եւ իմ հասկացածով, որտեւ ինֆորմացիան հակասական է, ես էլ չեմ, որը մեկին չեմ տեսել, էլ գործնականում չի եղել, որ հետաքրքրվենք, բայց պարզ է, որ անգլիական միջնորդությունը մեզ ծերնդու չի, երկրորդ օբյեկտիվ չի, եւ երրորդը միջազգային իրավունքը չի բխում, նաեւ ինչու, որովհետեւ այդ բանը Եվրոմիությունն է վերցրել իր վրա, եւ Ֆրանսիան է հիմնական խնդրի կարգավորողը, ճիշտ է, միջնորդական առաքելությունը, ինչ Անգլիա, պարզ է, դրա համար սրանք կպել են եւ այլն, այդ հարցն են լուծում, եւ վարչապետը ինչ որ հաղորդագրություն է տետատետ հանդիպում է պահանջել, իմ իմացած, որովհետեւ 1000 վարկածով կա, եւ ճիշտ ասը, եւ ճիշտ արել, ուրեմն եւ ես ասեմ, վստահություն ունեմ նաեւ այս մեկը, որովհետեւ այնտեղ էր ես իմ էկրանից տեսնելով տեսել Արարատ Միրզոյանը վարչապետի հետ, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, ես վստահ եմ, որ այդ թիմը չէր կարող սխալ աներ եւ ուրիշ բան աներ, ինչ որ արել ճիշտ արել, եւ երկրորդը հայրս պետք է սովորենք, ինչ արել են մերոնք ճիշտ են անում, որ դա մեր շահն է եւ դա մեր պետությունն է, եւ քննադատություն դադարեցնեմ, եթե կարող են օգնություն խնդրեմ, վերլուծություն, վերլուծություն այդ իմաստով, մնացած էսպես է, հետո պարզ է, որ Ալիևը դե շեյթան, հենց Մակրոնին տեսնում ենք, շեյթանի է վերածում, սատանի, խրտնում է, որտեղ Պուտինը, Ալիևը, այստեղ Մակրոնը ու բոլորովին այլ հարաբերություններ են առաջանում, եւ մեր պետական շահը այդտեղ չի, նաեւ օբյեկտիվությունն այդտեղ չի, ես նաեւ օբյեկտիվություն արդարությունը նկատի ունեմ, եւ այդ զազրախոսությունները Զանգեզուր, Արմեջան,
Այս ԱՊՇ-ը գիտեք, ընդեղ է խոսում բանից, Արևմտյան զանգ ինչ ասում, Ադրբեջան բան, այն չգիտի, որ անգլիացիներն ունեն Թոյմբին, Արնոլդ Թոյմբին համաշխարհային պատմագիտության կորիֆեին ԱՊՇ գնացել է, ինչեր է դուրս տալիս։ Եվ անն Ադրբեջան եղել է, հա կա, որտեղ էլ մի հատ էլ խոսում ես Արևմտյան Ադրբեջանի մասին։ Դե նրանք ուզում են մեր ձեռքերով ինչ որ հաստատքը ստորագրվեն, որ ֆիքսվեն։ Դե ասեք, հա ֆիքսեն էլի։ Ուրեմն ասեմ, որ իմ գնահատականով Ադրբեջանի հզորությունը մեր բանակի վերազինման հետ զուգընթաց ճեղքը ինտերվալը քչացել է եւ նա այլևս չի կարող խոսել այնպես ինչպես խոսում է մեր պարագայով սա, բայց գլխավոր շտաբից պիտի պահանջել նորից շտաբ արեք, արագ արեք, բանակը վերածինեք, վերակառուցեք, հիմնական փաստարկը սա է, բայց նաեւ միջազգային հարաբերությունների որակ այնպիսին է, որ մենք դեռևս ստանում ենք դրական իմպուլսներ եւ ավելի է լինում։ Երեք հայտարարություն եղավ, չէ՞ որ Եվրոմիությունը Հայաստանը անվտանգության հարցով շատ ավելին է զբաղվել եւ դոզան բարձրացնելու։ Այս պայմաններում Ալիև կոչվածը ոչ մի տեղ էլ ոչ մի բարագավ չի կարող Հայաստանի վրա հարցակվել եւ այս զազրախոսությունը, որ Աշուն օր են ասում, ես ինչ օր Ալիև հարցակվել։ Նա ուրիշ քաղաքականությունը որ թե գրել։ Հա, շանտաժը բահում է, բայց հնարավորություններ նեղացել են, բայց սրա մեջ ինչ է ասում, թույլ տվեք մի բան ասեմ, բոլորով հանդերձ գիտենք դիմասներս Ռուսաստանն է, Պուտինյան եւ նրա Շան Լագոտ, ուրեմն Ադրբեջանի իշխանությունը։ Մենք սպարագայում Հայաստանի բանակ անկախ են բանից, թե ինչ հզորություն է կուտակել, ինչպես է վերակառուցվել, մի տերմին եմ ասել, ինքը պատրաստ լինի պրևենտիվ գործողությունների սկզբունքին պիտի անցնի, եթե փորձի պիտի տեղում խփվի անկախ մեր ուժից եւ այլն անպայման, որովհետեւ անթույլատրելի է այս վիճակը, եւ եթե կարող են դա լինում է աշխարհում մի կարգին ռազմական մի գործողություն արեք, դրա վերջանա այս շանտաժը եւ մենք ապրենք, գնանք խաղաղության պայմանագիրը, ինչ է որ հարաբերությունների կանոնավորմանը, մինչև այդ կանգին չստանան, ա չի հանգստանալու, շանտաժով փորձելու ամեն ինչ փոքի, եւ մեր ժողովրդն էլ անընդհատ այսպես խառնակ վիճակում է լինելու։ Դրա համար երկրորդ ենթաշերտը կա՝ շատ արագ երկրի տնտեսական, գիտարտյունաբերական վերակառուցումը, տեխնոլոգիական պետ, դա հնարավոր է, դիմեք Ֆրանսիային, դիմեք Ամերիկային, ել ինչ եք ուզում, ել եւ այս չափերը հիմա շատ է հնարավոր։ Բավարիային դիմեք, Գերմանիային դիմեք, փորձեք ամեն ինչ Հայաստանի վերակառուցում վերազինումը շատ դժտաբ է պետք եւ մտածողության քարացածությունը, սովետական բաներ չեն կարող, պրևենտիվ պատերազմ պատրաստ պետք լինեք, անկախ եմանից ուժերդ պատում է թե չէ, այլապես այս վիճակը հաղթահարելի լինելու է, ինչ նա ներսից է քայքայելու Պուտինը իր այս գոլամներով, նայել արտաքինից ճնշելու է, որ եւ մնալու է մի մարդկանց որոշակի խումբ, որոնք կռիվ են տալիս ինչ որ բաներ, դրա համար բանակ իր խոսքը պիտի ասի եւ ասի այո, եւ այն եւ ռազմական գործով ազատագրեք որևէ տարած ես հանգարող կա, հա, նա ներքին հան չգիտեմ, չեմ ուզում դեղերը, այդ միտը խփեք դուրս եկեք հիմա, այո, ինչպես եք դուք դա պատկերացնում խաղաղության պայմաններում։ Այո, ես ասեցի, հիմա ռազմական ինչ խաղաղություն էլ շարունակում են խաղաղության բանակցությունների շրջանակներում։ Ալի ո՞նց է շարունակում խաղաղության բանակցությունը, այդ ձև։ Հիտլերը ո՞նց էր բանակցությունները շարունակում խաղաղության մասին։ Այսինքն երկուսը քաղաքական, ռազմական եւ այն հանուն խաղաղություն, ասեմ ինչու, նաեւ իմ ասած ավելի ֆունդամենտալ, իրենցը չի, ֆասիստական այդ տեսակետները չի։ Մենք պիտի հասկանանք մի բան, որ պայմանագրերը կնքվում են եւ ուժ ունեն հավասար հզորության պետությունների միջեւ, ասեմ գրգնեմ, հավասար մոտավոր հզորության պետություններն է, որ պայմանագրերը կնքում են եւ իրար հետ հարգում են այդ պայմանագրերը, ուրեմն հզորությունը բարձրացրեք Հայաստանի մեջ, դա ենթադրում է սեփական ռեսուրս ինքդ եւ քո բարեկամ դաշնակիցները երկու դաշնակիցների հարցով ոնց որ թե խնդիրներ չունեն, օրորի լավանում է,
մենք էլ պիտի մեր ինչա նորից ենք ուզում ցեղասպանվել, ամբողջ ռեսուրսը պիտի կապենք այս բանի համար, նաև Սպյուրկով անդերց, նաև ժողովրդին էլ բացադրեք, ովքեր են սպասարկում Պուտինի շահերը Սպյուրկում, կոնկրետ ասեք, կոնկրետ մարդիկ, ով որտեղ որ իշխանության հետ ինչ գործարքի է, Ֆրանսիայում, Ամերիկայում, ցույց տվեք, ով որ հայերն են աշխատում նրա ցանկությունով եւ հակադրված են Հայաստանի պետական իշխանության հետ։ Կա նաև երրորդը, ընտրությունները մոտենում են, բարձր որ պետք է սկսվի, հաջորդը պետք է դիրքորոշվի իմ կարծիքով հետեւյալով, որ ընտրությունների մասնակից բոլոր կուսակցություններից պիտի պահանջի ծրագրեր, տեսություն, գիտելիք, իշխանափոխություն չէ, հոգեկան իշխանափոխություն հետո։ Ուրեմն եթե մենք այսպես գնանք, մնացածն այսպես է, ես հիմա բան ասեցի, թող գլխավոր շտաբը ինձ քննադատի, ասեմ ինչու։ Հենց որ քննադատեց, ինքը հարցի լուծումը կգտնի։ Հա՞, հարցը մեջտեղ երբ գալիս է, քննում ես, կա թե չկա։ Ես ասում եմ պրևենտիվ բաները։ Այդ հարցը որտեղ ոչ չունի՞ր ես մոտ։ Եթե չունի, հաստատել կամ մերժել սխալ է, չէ՞։ Թող հիմա մերժեն ինձ։ Եթե մերժեն, կգտնեն լուծում։ Եվ ալիան շանտաժից դուրս կգան։ Ո՞րն է այդ լուծումը, ասես։ Ռազմական բաղադրիչի զորության ավելացում, անընդհատ։ Անընդհատ հիմա ասենք երկրորդ մասի։ Նաև հարավյուսիս ճանապարհի գործարկում մաքուր իմաստով, հետևաբար իշխանություններին հիշեցնեմ կոնկրետ իմաստով, հա, Սիսիանի անցակետում կարգու կանոն հաստատելը, որ այդ Հնդկաստան, հա, Իրան, դե ձեր հարցը եկավ, ուրեմն այս փոխադրումների որակը 1%-ով նմանվի եվրոպականին, եվրոպայից կնում էլ 1%-ով։ Բանը, ես չեմ իմանում ինչ, հետո գնա տեսնեմ։ Խառնի ճաղանջ մի հանգույց է, որտեղ այդ որ չէ Գորիսը, որ են խոսել էինք Գորիս կնալ այդ ճանապարհին, ուրեմն ի ֆուրեր կոչված մեքենաները հսկա, ընդ որում շատացել է, դա շատ-շատ լավ է, ուրեմն այնպեսի խճողված գուտակում է, ոնց որ Ջունկերկի ճակատամարտն եղել էստեղ, հսկա դաշտերի ազատ տարածքից վերել խցկել են միտեղ կշերքի գործը, որ մեքենան են իրար խանգարեն, Մուջիլովկի հնարավորություններ մեծանան, էլ փող աշխատեն երևի, կամ էլ անճար մարդիկ են դա, ընդեղ շատ-շտա պետք է առակ ստեղծեն մի վիճակ, երբ բեռնափոխադրումների առումով այդ կշերք եւ այլն հայկական էլ երևի գնում են կշրաքարեն ճարում բերում տնում էլի, հավանաբար որտեղ վիճակն է դա։ Ես պարզապես մեզ լուսարանին տեղեկացնեմ, որ դուք Գյումրի ներողություն Գորիս էիք գնացել անցած շաբաթ եւ նոյեմբերյանը գնացել այս շաբաթ դիրակի, այս դիրակի օրը, այո, եւ դրա արդյունքներն եք արդեն ներկայացնում, բայց եկեք Գորիսի ձեր դիտարկումները մի քիչ հետո մենք մոտենանք լուծումների մասին։ Խոսքը եկա, որ ասեք ինչ է պետք։ Այո, ինչ է պետք։ Եսպես ասեմ, Հայաստանի զինված ուժերի, ուրեմն գլխավոր շտաբը, միշտ գլխավոր շտաբներն են երկրի պաշտպանության պատասխանատու, նախարարան, ինչ որ է, նրանք են, իրենք են, այդպես պիտի եղելը կմնա։ Պահանջեք հասարակությունից եւ կառավարությունից, ուրեմն ճանապարհներին անթերի անխափան աշխատանք։ Նաև ոստիկանության կա, հասկայական 100 կիլոմետրով մեքենայից քշում մի ոստիկան չի երևում, բայց իշքան ճանապարհի այ ոստիկանություն կա, հայտնի չի, չէ՞, ուր են, ինչ են անում, այդ բենզիններն ուր է գնում, նայում եք այդ որ ամիսը բենզին եք տալիս այս կան ավտո քշելու համար, հետո առաջ են տալիս, ինչ են անում, չի երևում, ով ինչ ուզում է, ճանապարհները գոնե հարավյուսիսը պիտի լինի անթերի աշխատող, ինչ եմ ասում, դա մեր ասում են ազգային անվտանգության հարց է, հիմա եթե մեկը ասենք ինչ կա այդ բառը, բայց սա իսկապես մեր ազգային անվտանգության հարց է Հնդկաստան եւ Իրանը հետ ունենալու համար, չէ՞, այն գիգանտները, որոնք մեզ պետք են, այդ ճանապարհով ուզի գնակա, եթե վարորդներն այդ վիճակում են, անտեղ պետք է սրճարան լինի մարդավարի, վերջը ինչ ասեմ, այդ առաջ հիմիկվա վարորդը 1960 թվի սովետական տրակտորիստը չի, ոտից գլուխ յուղի ու մազուտի մեջ թաթախված, մարդկանց հանգստի դեր է պետք, գերմանացի, անգլիացի, ես չգիտեմ, իրանց, մի քիչ էլ իրենք մի անգամ մեզնից բան սովորեն, էլ չի լինի, նրանց սովորեն էլ կարելի է նստել, հանգստանալ եւ վերաբերվել, իսկ կարգ կանոն անպայման պետք։
Շնորհակալ եմ, գովազդ հայտարարենք եթերում, սիրելի հայրենակիցներ, գովազդը եթերում, մնացեք մեզ հետ։Երկարամյա ջանքերի շնորհիվ Հայաստանն ընդգրկվեց շախմատի համաշխարհային վարպետության դաս վարկածի կորպորացիա ներկայացնող երկրների շարքում։ թվականի ամռանը Երևանում կայանալու է այս վարկածով աշխարհի առաջնության ընտրական փուլը, որին մասնակցելու համար անհրաժեշտ է։ Տարածաշրջանում World Masterclass Promotions-ի միակ պաշտոնական ներկայացուցիչ Սպիտակ արքա շախմատային ակումբից ձեռք բերել կորպորացիայի պաշտոնական անդամակարտերը։ Ընտրական փուլում վարկանից ձեռք բերած շախմատիստները պաշտոնական հրավեր կստանան Միացյալ Նահանգներից շարունակելու իրենց հաղթարշավը այս իմաստուն և աղթար մարզաձևում։ Ձեզ համար փայլուն ապագայի ուղի հարթելը մեր գերխնդիրն է։ Ավելի քան 11 տարի Axiomed վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցեի Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010-522-882, 091-522-882։ Համակարգիչների և հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պահեստամասեր, աքսեսուարներ։ Legion Store. Բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy. Ձեր ուղեկիցը տեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818-548-5157 հեռախոսամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale, CA 91205 հասցեով։ Նույն անտապանի վազող տողում հայտարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28 3-րդ հարկ կամ զանգահարեք 055-50-90-50 պլյուս 118-967-567-567 կամ էլ կապվեք contact@shnik.am էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը նույն տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818-967-567-567։ Նույն տապան լրատվական վերլուծական կենտրոնը մրցութային կարգով աշխատանքի կվերցնի գովազդի վաճառքի մասնագետներ։ Զանգահարել 055-50-90-50 հեռախոսահամարով։ Այս պահին նոյան տապան հեռուստածրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, ARPINET, INET, Interlink, Planet, Meganet և ևս այլ 14 մալուխային թիվիներով Երևանում և ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող AABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով և Connect 2 TV Box-երով 24 ժամ 7 օր։ Նույն տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ և ամսական 5 միլիոն դիտում։ Նույն տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374-55-50-90-50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact@shnik.am կամ նույն տապան 20shnik@gmail.com հասցեներով։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք քաղաքագիտության դոկտոր պարոն Լևոն Շինյան հետ։ Պարոն Շինյան, մեր հարցազրույցի առաջին հատվածում դուք ասացիք, որ պետք է գա այն պահը, երբ որ մենք ազատագրենք, ազատենք գոնե այն տարածքները, որում այսօր գտնվում է ադրբեջանցին։ Ես հակադարձեցի, ասեցի, բայց բանակցությունների ընթացք է հիմա և կարծես թե Ալմատի հռչակագրի հիման վրա սահմանազատում է կատարում, տեսեք, մենք տավուշում արեցինք և բոլոր երկրները մեզ ողջունեցին, կազմակերպությունները արտաքին, ուրեմն արևմտյան մեզ ողջունեցին, ասացին, ահա Ալմատի հռչակագրով գոնեք շարունակվի, բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը կարծես խույս է տալիս, խուսափում է։ Ուրեմն Ադրբեջանը երկու ոճեր գործել է, և սա ասեն զինվորականի համար չեմ ասում, իրավագետների, քաղաքագետների համար եւ այլն։ Ասեցի,
էթնիկ զտում է արել եւ հայկական կողմը պապանձվել է ժողովրդների ինքնորոշման իրավունքից խոսելուց, որը հավասար իրավունք, ինչպես տարածքը, մոռացել են, չէ՞ մոռա, երբ հրաման նստած է, չխոսեք, Ալիևից հրաման նստած է, կամ Պուտինն է ասել, ես գիտեմ, ռուսներն ասում են, չխոսեք, իրենք էին դատակացնում, երբ որ հակառակ մտելն էր, ուրեմն սա պիտի կրկնվի, և երկրորդը, եթե դա չեք ուզում, այն ժամանակ էլ չէին լսում, ես դեռևս հեղափոխություն չէր եղել, բազմաթիվ անգամներ, ինչ որ չեմ ուզում, հիշում եմ նաև, որ ագումներում ասել եմ, որ ինքնորոշման իրավունք կա, այն տեսքով, ինչ որ աշխարհը գիր առում է, փագուղի է տանում, պարզվեց ոչ միայն փագուղի տարավ, այլ նաև տարավ էթնիկ զդման, հակառակը, ես ասում եմ, որ հայկական կողմը պիտի վերանա իր տեսական զինանոցը, իրավաբանական, իրավագիտական, եւ 1960 թվականի մագի հրճակագրի վրա պետք է հիմնվի գաղութացված ժողովրդների ազատություն տալու մասին, այդպեսի բանաձև էր կան, դա 72-ին են լրացվել, կարծես 64-ին եւ այլն, հիմա հայկական կողմը ինչ ասում ես, չի լսում, լավ արիք, հիմա էլ լռել են այդ հարցով, ուզում եմ ասել, բայց էթնիկ զտում փաստ է, չէ, եւ եվրոպական, ամերիկյան եւ այլ քաղաքական շրջանակներ ընդունում են եւ այլն, եւ սա մեկ է, Կոսովոն էլ այդպես ազատագրվել լինելու է դա, եթե հիմա Արցախահայությունը ոչ թե այդտեղ իշխա մուտիլով կեքով զբաղվի, շարմ սարկեր այդտեղ, եթե իրենք նախկին իշխանության հետ կապ չունեցող քաղաքական մի մտածողության մի 5-6 հոգի առանձնացնեին եւ Ստրասբուրգում աշխատային այդ ուղղությամբ եւ պահանջային Արցախահայության վերադարձ իրանք էթնիկ զրման, բայց այս հրանցով չի լինի, որտեղ սրանք ռուսական ծառաներ են, չեն անելու, կամ էլ հետո մեզ են գցելու, ինչպես արեց հիմա, բայց Արցախահայություն դա պիտի անի, այն կլինեն էլի մեջներ, հնարավոր չէ Արցախահայության մեջ 5-6 մաքուր իրենց պետությանն իրենց ժողովրդին եմ ասում, իհարկե մեր ժողովրդն է, բայց իրենց հատվածին կլնի, եւ այն աշխարհից եթե ուզենան իրենք 1000 բան հավաքեն կբերեն, ուրեմն այդ հարցը պիտի լիներ։ Երկրորդ, Ադրբեջանն այո ագրեսոր, որպես գիշերցերեք խոսում Հայաստանի ագրեսիա, այստեղ քարշակամ մի բան է, որ աշխարհին շշմեցնում է, իրենք էթնիկ զտման ցեղասպանության գալադամոր են ռուսների թույլ տվության, դրա մասին չեն խոսում, խոսում են ուրեմն դրանից առաջ եղածի մասին, ինչ որ բան եղել եւ այն, ընդ որում այն ժամանակ ինչ եղել է, ինքնորոշման իրավունքի վրա եղել եւ ցանկացած ժողովուրդ իրավունք ունի ինքնորոշվելու, դա միանշանակ է, դու ոչ մի Ալիև դրա դեմ դուրս չի գալու, ինչ չեք հավատում, ինչպես ասում են Վուդրո Վիլսոն, կարդացեք եւ ամերիկացիների հետ աշխատեք այդ ուղղությամբ, ինձ ոնց բացադրեմ էլ իրավաների մասին։ Երկրորդը, նրանք ներխուժել են Հայաստանի ինքնիշխան տարածք, որի հետ համաձայնվել են, այդ Ալմատի, չէ, համաձայնվել են, հիմա իրենք ինչ են անում, մենք պարզ է, որ սպասում ենք, որ դրամանջուն հասկանալի, ինձ այդպես է թվում, որ երբ որ ինչ կան առաջ կգնանք այդ պայմանագրի հարցով, այնքան իրենք ստիպված բերեն տարածքից դուրս գա, ճիշտ է, դրա համար իրենք չեն գնում առաջ, սկզբից պայմանագրից էին խոսում, հիմա ինչ որ սկզբունքներից են խոսում, հետո կներեք էլի Ալիևի կնդա հղիությունից պետք է Ալիևը խոսի, եւ գնալու է սա, բայց նպատակն ինչ է, պետք է հասկանան, Գոլանի բարձունքները տարբերակն են առաջացնում, Գոլանի բարձունքները Իսրայելի տարածքն են, չէ, բանի Սիրիայի պետական ինքնիշխան տարածքն է, տարածքային անփոփոխելիության սկզբունքի հիման վրա, Իսրայելը 67 թվականից մտել է, դուրս չի գալիս, հենց ուրեմն դուրս գալու հարցը լինում, այնտեղ ջրի բաշարներն են խմելու, ռոկելի եւ այլն, Գոլանը մի հատ կռիվ է սարկում, մի հատ պատերազմ են սարկում, իրար մեջ խժդժոց է կծում, նորից չի լինում, այսպես ուրեմն Գոլանի բարձունքները մնում են Իսրայելի տիրապետության տակ, իսկ Սիրիայի մաքուր տարածք, ահա ձեզ ինչ է անում Ալիևը Հայաստանի բարագայով, այս տարածքը, դրա համար էլ մենք է որբ չենք անալ, ես զզվել եմ սրանից, բանակուն ենք, թե չէ, մենք ժողովուրդ ենք, թե չէ, էլ Սուլտան Համիդից կախվում ենք սրանից, նրանից, ուրեմն բանակը պետք է պատրաստվի սրա համար, երբ դա խիստ օրինական է, պրևենտիվ պատրաստ դրա համար է, հիմա վերցնում ես հարցը ազատ, ինչ որտեղ ազատագրում ես, բայց պրևենտիվը նա կարող է ասել, որ դու ինքը ասելու է, ագրեսոր է, չէ, հիմա են, հիմա էլ կներեք, մեր ինքնությունից է զրկում, դու ինչ ուզում ես թող ասի, հայությունը սովորել է, որ իրեն
ասենք ընդունեն, ասենք ցեղասպանված, кайֆ է, ագրեսոր եղի ցեղասպանվածի փոխարեն, եթե դա համեմատությունը։ Չէ, եթե դու քո տարածքն ես ազատագրում, էլի ագրեսոր։ Բայց ուրեմն իմ ասածը չէր վերաբերում այդ ագրեսորությանը, վերաբերում է տարածքի ազատագրմանը եւ դրան շանտաժ կանգնեցնելուն։ Եվ պետք է արագ այդ բոլորը մտածվի անվի։ Հիմա մնացածը գլխավոր շտաբի հարց է։ Հիմա ասեմ ուրիշ բան կա, որ ես նկատում եմ։ Իհարկե հայկական վերլուծական ծառայությունը զբաղված է իշխանություն քրքրելով եւ իշխան Հայաստանում իրար ոչնչացնելով, Հայաստանի պետություն ոչնչացնելով, բայց դրա փոխարեն ուրիշ բան կա։ Մեկ ասես, որ Ալիևը այս քանի օր առաջ գնաց Պակիստան, գնաց եւ 2 միլիարդ դոլարի Պակիստանը մաքրելու, ինչի ներդրում է անելու, հիմա ինչի համար չգիտեմ։ Մենք այդքան խոստացել է Եվ դրանց շրջանառությունը, ինչքան ես գիտեմ, Պակիստան, ուրեմն Ադրբեջան, ընդամենը 29 միլիոն դոլար է առաջը։ Եթե ճիշտ եմ, ես որտեղ դա այդքան կարևոր չի, բայց փաստեր եմ ասում։ Հիմա Պակիստան աշխարհի միակ պետությունն է, որ քարտեզ վրա Հայաստանի Հանրապետության տարածք չի վերցնում։ Այսինքն փաստորեն այսօր Ալիևը Պակիստանի նախագիծ դերականացնում, երբ ասում Արաբետան Ադրբեջան, է թոյմբի երկրում է ասում ԱՊՇ-ը, որտեղ ոչ որ եվրոպացի ոչ քարտեզ գիտե, ոչ բան գիտե, բայց ինքը գիտի, որ գիտե։ Հիմա ինձ թվում է շատ վտանգավոր խաղի մեջ է մտել։ Նա Պակիստանից միջուկային զենք է ուզում։ Դեստես հայտարարում եմ, հայության աշխարհում եք, ովքեր նաև զբաղված եք Հայաստանում Պուտինի համար իշխանություն տապալելու հարցով։ Պարզ է, Ալիևը գնացել է միջուկային զենք է ուզում Պակիստանից, որը կտա, որովհետև հավանաբար, որտեղ նույնիսկ Հայաստանի պետություն չի ճանաչում։ Հիմա մենք ասեք, դա առաջին հերթին Հայաստանի դեմ է ուղված։ Անշուշտ Հայաստանի դեմ ուղված է, բայց ես կարծում եմ, դա Ռուսաստանի դեմ է ուղված, որտեղ Ադրբեջանը անկախության սպառնալիքը Ռուսաստան, իրենք դա լավ հասկանում են, որտեղ Ալիևը մի բան է, Մուսավաթը ուրիշ բան է նրա տակը, թուրքականություն ուժը։ Ահա հարցեր։ Քննում եք այս հարցերը, մենք պիտի հասկանանք, հասկանանք եւ հասկանանք, այս գործենք, բացատրենք, ասենք։ Մեկը լուսաբանում է Ալիևը գնաց Կարաչիում, ինչ էր անում, Իսլամաբադում ինչ էր անում։ Էդ ինչ մի, եթե 29 միլիոն դոլարի ապրանքա շրջանառություն, էդ ինչ մի հարց ունեն, դա սովորական բիզնեսմեններ, ես մեր երկրի գողոպտիչներին ասեք, մի օրում հարցը ռեստորանում չասեն։ Ուրեմն հարցը ուրիշ է, կարծում եմ միջուկային զենքի հարցն է։ Եվ դա ուղված առաջին թվին Ռուսաստանի դեմ, որովհետև իրենց պետակ այդեն թալանած ռուսների օգնությամբ հայ Ադրբեջանի տարածքը բնիկ հայ ժողովրդից ազատագրած էթնիկ զտում առած բան, այս ամեն ինչը լմանցել է, ուրեմն այն հրեշի ոս բանը, հա, լափոտ այն բաններ ասում, չէ, Թումանյանի ասած այդ արյունոտ Բերանը ինքը լամանցել է, այստեղ ինքը իրեն լավ է զգում, Հայաստանում էլ վիճակն այնպեսին է, որ ծեր ասածը բահու ահիմք ունի, չէ՞, որ հիմա մեր վիճակով էլ ինչ ռազմական եւ այն եւ այն։ Այս բոլորը գիտենալով հանդերս նա պատրաստվում է պատերազմի հեռանկարի մեջ Ռուսաստանի դեմ, որտեղ Ադրբեջան արեստական պետությունը քանդող իրենց կարծիքով լինելու է Ռուսաստանը, սպառնալիք է, որտեղ ոչ թե ինքը ադրբեջանցի շատ է սիրում, ադրբեջանցի շատ ավելի շատ է սիրում, քան հայ է սիրում, հայը ամբես չի սիրում, բայց այստեղ ուրիշ կա, սիրո վրա չի։ Ռուսաստանը իրեն կողքին Դաղստան եւ այն չի ուզում ունենալ մահմետական արմատականության պոտենցիալ, տերրորիստական, ֆաշիստական ամբիս պետություն, ինչպեսին Ադրբեջանն է սորը։ Իսկ ադրբեջանցիք պարզ է, որ թուրքերը սովոր են տարածք գրավելու իրենց տեխնոլոգիանով եւ աշխարհագրությունը փոխելու, անուններ փոխելու իրենց այդպեսի բանով, չէ՞։ Ստեփանակերտ չկարողացանք համոզել, որ Լեռնային Ղարաբաղ միասեք, բան այն Լևոն Տեր-Պետրոսյանը մտցրեց Ղարաբաղ տեր մի ԼՂՀ բան, ճիշտ եք։ Բանը Ստեփանակերտը չգրաված, խանքեն դիսարկեցին Պրծան։ Բարձ է, աշխարհագրությունը մեծ քաղաքականություն է եւ քաղաքականություն աշխարհագրության մեջ, դա ռեգլուպտի կարդան իմանան։ Ես ասում եմ, որ Ադրբեջանը պատրաստվում է հեռանկարի մեջ միջուկային զենք ունենալուն եւ բարձ է, որ միջուկային զենք ունեցող իր կարծիքով այլևս ինքը Ռուսաստանից կպոկի կպահի այն, ինչ որ ստացել է իրեն ներթե, չէ, արդեն ուրիշ բան։ Այն ժամանակ էլ գլխաներին կտակ ասի պատմության նոր գիրք կրեք, որ Նիզամին, ոչ որ Մարետա Շահյանն է գրել, չէ, որ Նիզամին բան է ադրբեջանցի, այնքան հայերն ենք բան են արել, ես իրեն ժողովրդի իրենց պետության դեմ այդ
այս բոլոր հարցերը շրջանառության մեջ եմ դնում։ Քննադատեք, իշքան գուզեք, ասեք ծավալապաշտ է, բան է։ Երբ որ ասում եք Քուրարաքսյան Հայաստան դիստեզ, ասում են, «Ո, Լևոն Տեր-Պետրոսյան, ո՞նց կլնի»։ Այդ ճախճախվեցիք, ո՞նց եղավ, այդ ձև։ Աշինյան, մենք ունենք հեռախոսազանգ, եկեք ընդունենք այս զանգը։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, Գայանե, ողջունում եմ ձեզ, պարոն Աշինյան, հաճելի է լսել ժողովրդավար այդ ուժերի ներկայացուցիչ ձեզ, Բաբաջանյանին։ Պարոն Աշինյան, դուք նշեցիք, որ մեզ պետք է հզորանալ, հզորացման կարծում ճանապարհը կհամաձայնվեք, դաշտակցել արևմուտքի հետ, մերձենալ դաշտակցել եւ Եվրոմիության հետ, որոնք կբարձրացնեն այդ ձեր ասած ստանդարտները, որ Գորիսում ոստիկաններ լինեն, այդ ամենը կավելանա, բայց այսօր ձեր այդ հարթակը նոր լուր տարածվեց, որ ստորագրահավաքի անում, որպեսի համոզի Մակրոնենց, որ Հայաստանը ուզում են միանալ Եվրոպային։ Արդյոք պետք է Եվրոպային Մակրոնենց համոզել, որ ժողովուրդն է ուզում։ Կարծում եմ պետք է Փաշինյանին ձեր ուժերը համոզեք, որ նա դիմի այդ Եվրոմիությանը, իսկ կարծում եմ կհամաձայնվեք, որ Փաշինյանը հապաղում է, եւ ցանկանում եմ իմանալ, դուք համաձայնեք, Փաշինյանը կարծեք չի ցանկանում դիմել, եթե դիմեր միջև հիմա արդեն կդիմեր, հապկիս դուրս կգար, եւ դրա հիմնական պատճառը տնտեսականն է, այն որ եւ եթե անջատվի հապկիս եւ ԵԱՏՄ-ից, դա կվնասի իրեն սատարող օլիգարխներին, Խաչատրյան եւ այլն, եւ այսօր ձեր դերը չի այդ ժողովրդավար ուժերի, որպեսզի դուք ստիպեք ակցիաներով եւ այլն, որպեսզի Փաշինյանը ստիպված արդեն դիմի Եվրոմիություն, դաշնակցի արևմուտքի հետ, անջատվի Ռուսաստանի ցիրից։ Շնորհակալություն։ Ուրեմն տեսեք ինչ կա, ես նման ձևակերպումների հետ մենակ հարթակի պարագայով չի որ ընդհանրապես համաձայն չեմ։ Ուրեմն մենք նայեցեք, ունենք Ռուսաստանի հետ էլ շահեր, եթե ինքը նորմալ պետություն կդառնա, հո մենք դեմ չենք Ռուսաստանի հետ, նույն Պակիստանի հետ, օրինակ մեր դիվանագիտության, ես կարող եմ ասել, աղետալի սխալը տասնյակ տարիների էն է, որ Պակիստանը հաշվել են թշնամի պետություն կամ պետություն, որ պետ չի, ոչ մի հարաբերություն չունենք, սխալ է։ Այսինքն ես իմ հաշվարկների հիմքը Ռիշելեի հավասարակշռության հայեցակարգն է, ոչ հայկական, եթե Եվրոպա չէ, Ռուսաստան, եթե Ռուսաստան չէ, Եվրոպա, եւ այլն։ Այս հակադրությունների մեջ մենք հարց չենք լուծում, եթե ես անձամբ այդպիսի մտածեի, մենք առաջինը պատերազմից հետո Հնդկաստանի դեսպանի հետ չենք հանդիպի, ես առաջինը առաջ հենց Սև լճի օրերին ոչ մի պետության հետ չեմ փորձել դիվանագիտ գդան կան ծառայության կապվել, քան Հնդկաստանն է, հայտնի որ Հնդկաստանը ոչ Եվրոպա է, ոչ Ամերիկա է, եւ այլն։ Այսինքն մենք որտեղ այդ բալանսի մեջ այս շահերի համադրում ենք տեսնում, նրանց հետ էլ պիտի աշխատենք, եւ ձեր հարցի բարակայով ես ձևակերպեմ ավելին։ Ինձ թվում է, որ Հայաստանի Հանրապետություն առանց հիստերիայի եւ առանց իրար վիրավորելու մտածելով բանով պիտի աշխատի Եվրոատլանտյան ուղղությունով, Եվրոատլանտյան։ Մեկը Միացյալ Նահանգների Կանադայի հատվածն է, ու մնացած բան, մյուսը եվրոպական հատվածն է, ընդ որում եվրոպական հատվածում կա Անգլիա, որը Եվրոմիության անդամ չի։ Պարզ է, եթե հիմա դուք նայում եք Կուսակցյան գործնայության առումով, մենք 2-3 տարի է, ես տեսակետները շատ եմ հայտնել, Սուկյասյան Հայկը, որ իմ տեղակալն է, նույն բաները մոտավորապես կրկնել ենք եւ արել ենք, իհարկե գործատիվ կոմիտե կա, որոնք քննում են եւ այլն։ Այսինքն ես հայկական այդ նախկին մոտեցում մերժում եմ, այդ հակա, եթե սա չէ Ռուսաստանը, չէ, բայց ներողություն, կոնկրետ եմ կարող ասել, ասում է Փաշինյանը հապաղում է թե ոչ, ես կարծում եմ, որ նա ենթադրեց, որ գուցե տնտեսական պատճառներով հապաղում է թե ոչ, դա կառավարությունը, մենակ Փաշինյանը չի, կառավարությունը չի հապաղում, կառավարություն իր հաշիվներն ունի, ինչ կան ես եմ հասկանում, բազմավեկտոր քաղաքական ճանաչման մեջ քրիստոնեա ժողովրդավարական գուսակցություն եւ կառավարություն ավելի շատ տեսականորեն իրար հետ ըմբռնում ունեն հարցերը, քան ուրիշ բարագաներ, ոչ մեկին ոչինչ չասելով։ Հիմա
Հիմա Փաշինյանը չի անում, անում է եւ այն։ Դե մենք սովորենք, էլ մեկին ճարենք կամ հերոսացնենք, գնդակարենք այդ բանը։ Փաշինյան, այս դեպքում հարց ուրիշ ձևով դնենք, ինչի համար է այդ, ինչու է այդ ստորագրահավաքը նախաձեռնելու, հասկանանք։ Հիմա եթե հիմա ինչ գործնական քաղաքական ճանենք նայում, Ֆրանսիայի ներկայությունը անընդհատ մեծանում է, Միացյալ Նահանգները մեծանում է, Անգլիայի հետ, որ ընդհանրապես քաղաքականություն չկար, բացի ոսկու առևտուր օլիգարխները, ուրիշ ոչինչ չէին անում եւ այլն եւ այլն։ Հիմա տեսնում եք, Հայաստանը այն ակտիվ արտաքին քաղաքականություն ունի, գեոստրատեգիան, Հնդկաստանի մասին չեմ ասում, Իրանի հետ չեմ ասում, հարաբերությունները նորմալ վիճակի քիչ շատ լավ, մի խոսքով հիմա սա, ուրեմն սա է Մակրոնը մեր ասելով գա չգա, ես կարծում եմ, որ այս հարցը մեզ չպետք է տրվի, ասեմ ինչու, ինձ, ես ասեմ, 4 օր առաջ քրիստոնյա ժողովրդավարական գուսակցությունը հարթակի այդ քարյակի շրջանագներում հանրակրվեի հարցը մենք քննել ենք եւ հայտարարություն ենք արել, որ այս պահին հրապարակել ենք նպատակահարմար մենք գուսակցությունը, ոչ թե հարթակ կամիսները, նպատակահարմար չենք դիտում, ուրեմն հանրակրվեի հարցի կազմակերպումը, պատճառները ունենք ներքին եւ արտաքին եւ կարծում ենք, որ այսպես ծեվագերվում է, նպատակահարմար չենք գտել, դրա համար այդ հարցը պիտի տակ այն մեկը արդեն երյակին, հա, այսպես բարի ունեն հանդիպում համագործակցության մեջ հարթագում իրենց հետ, դուք պատճառը ասեք, ինչու է ձեր գործակցությունը միջազգային իրադարձության այս վիճակում, երբ որ եվրո ընտանիք ասենք, որտեղ այդտեղ խմորումներ են գնում, դա մշակութային քաղաքական իրականություն է, աչեր, ծախեր եւ այլն, այնտեղ խմորումներ են գնում եւ պիտի կողմնորոշվել, աշխատել եւ այլն հետները։ Երկրորդ պարագան միջազգային, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Ուկրաինա, այս բանի մեջ մենք գտանք, որ կարելի է հիմա ոչ թե դեմ ենք, կողմ ենք, բայց ուրիշ ժամանակ, այն ժամանակ մարդիկ գտանք, այնպես որ մենք մեր ձևը մնում ենք, որովե բան խնդիր չկա։ Այս ստորագրահավաքին ձեր կուսակցությունը չի մասնակցում։ Չի մասնակցել։ Ասացի, որ մենք որոշում ու հրապարակել ենք Facebook-ում 4 օր առաջ, որ մենք այս պահին նպատակարմար չենք գտնում այդ գործը։ Մի հարց պարզապես։ Հիմա մնացածը իմ գործը մնալով այդ քաղաքականության շրջակայքի մեջ եւ ինչ որ իրավիճակ է նոր փոխվել, որը մեկ ամիս առաջ չկար եւ դուք դրա համար փոխել եք ձեր որոշումը։ Չի եղել այդպեսի բան, դայան է։ Մենք երբ որ այդ որոշումը կայացրել ենք քարյակով, այնտեղ եղել է այսպեսին, եւ խորհրդարանական լսումները դրա վրա են եղել, որ դիմել Հայաստանի իշխանություններին առաջարկել։ Կոչ կար այնտեղ, բառը կոչ։ Առաջարկել, կոչը բան, առաջարկել այս հարցը դանել առաջ։ Հիմա իշ եւ այլն կոնսուլտացիաների պահ էր, իրենք գտան, որ իմ գործընկերները, որոնց հետ որևէ բան չունենք, իրենք գտան, որ կարելի եթե եւ այլն, մենք ասացինք։ Երկու րոպե է մնում որոշակի շրջանը։ Հերոստատի տողի հարցի երկրորդ հատվածը հետեւյալն էր։ Իսկ տնտեսականը պրոբլեմ է։ Հիմա դրա բանով ինչ եմ առաջարկում։ Մենք հիմա բարձ է, որ հիմա այդ մնացած հարցերը Եվրոպա այդ գնալը, ես կարծում եմ, մեր համար գնալ ենք անել, այսինքն փոխատարձ իրար գալը, իրար դեմ գալը, ինչպես Ֆրանսիայի բան հետ եղավ, դա նորմալ կգնա, բայց դա կարող է տասնամյակներ, դե ինչպես պրակտիկան ցույց է տալիս, գուցե եւ արագ լինի, բայց դա շատ բանով կախված է Ուկրաինա, Ռուսաստան, հիմա թողենք այդտեղ։ Ես առաջարկել եմ Հայաստան Հանրապետության իշխանությունեն, եթերով հիմա էլ առաջարկում եմ, վերցրեք եվրոստանդարտով, կազմեք վերափոխումների ծրագիր բոլոր առումներով եւ հաշվենք, որ այնտեղ ենք եւ սկսենք աշխատել, ով է խանգարում։ Ոչ ոք, դες մեզ այս պահանջում են դա։ Այս վիզաների լիբերալիզացիայի թեմանի մեջ, շրջանակի մեջ մեզ այս դա էլ պահանջում են։ Այո, այ նա պահանջում են, եւ բորել 3 այնպեսի հայտարարություն արել, որ ցեղասպանությունից առաջ, որ Բերլինի կոնգրեսից սկսած հայությունը նման ընթառաչում չի ստացել, որ եվրոմիությունը պարշացնում է, անդադ պարշացնելու է Հայաստանի անվտանգության ուղղությամբ աշխատանքները։ Այսինքն այստեղ հիմա ինչ է, ես դե իշխանություն եթե չի անում, ով է անում։
Հիմա պարտադիր է գործելա ձևի խնդիր կա։ Ահա, դուք հիմա ներողություն, ես ձևակերպեմ, դրանով երևի ավարտեմ, դուք ասեք ճիշտ եմ թե ոչ։ Այո։ Դուք ասում եք անպայման չի հանրաքվե անել հիմա, անպայման չի։ Ես հարցը կան չեմ քննարկում, ասեցի։ Բայց կարևոր է, որպեսզի մենք քայլերով եվրո ինտեգրմանը համահունչ քայլեր անենք։ Մենակ մի հարցը։ Հասկանալի է։ Դանդեսում դի վերակառուցվի։ Եվ հերոստատիտողի հարցից մեկը այն էր, ասում եք, ինչու է ժողովրդին, չնայած ձեր դուրս գալով դուք կարելի ասել պատասխանեցիք, բայց չէ, բայց ձեր տեսակետը մարդը հարցը տվել է, մենք այդ հարցին ուզում եմ պատասխանը որպեսի հնչի։ Կարիք կա Եվրոմիությունը, նույն Մակրոն, Մակրոնի անունը տրվեց, Մակրոնը նստած սպասում է ժողովուրդը ինչ կասի, դեռ Մակրոնի մոտ հարց կա ժողովուրդը ինչ կասի եւ պետք է ժողովրդի կարծիքը ինչ որ ձևով ցուցադրել, որպեսի Եվրամիության անդամները եւ նույն Մակրոնը տեսնեն տրամադրությունները ժողովրդին։ Որ ժողովուրդ ուզում է հաստատ 100% Մակրոնը։ Դա կարծիքի մակարդակով, ձեր կարծիքի մակարդակով։ Հիմա երկրորդը, բոլոր պետությունները կարծում են, որ այստեղ ռուսական բանել կլինի, տեղեկատվական ծառայություն կլինի, որ այդ բոլոր հաղորդում է, բայց ես Բայդենի մասին խոսելով մի ակնարկ արեցի, որը շատ ավելին էր, քան հիմա, քանի որ ասեմ բացել։ Ուրեմն ես ինձ պատմել են, այդպես ասեմ, թե որ Բայդենը կոպիտ ասած էլի, դիմել է, ասել է Կիմ Քարդաշյանին, ասեք, թոքա ցեղասպանչան ճանաչում պահանջի, որ ճանաչենք, կոպիտ եմ ասում սա, հա։ Այսինքն խոշոր տերություններ երկնում են իրենց գեոստրատեգիական շահերը, եթե բախում են, ասում են Լևոն ջան, Դանա ջան, մի հատ ծեցի, որ բախի որ կամ փոխատարձ է, կարող եք ճնշում կործադրել, իհարկե այդ պետությունների վրա մենք այն ուժը չունենք, որ եթե Սփյուռքը բան համախում լիներ, շատ ավելի գնա բոլոր դեպքերում։ Իսկ այնպես, որ Մակրոնը ուզել է եւ Մակրոնը եկել է Հայաստան, ոչ թե մենք եկ Ֆրանսիա գնացել, իմեն գալումն այդպեսին է։ Շնորհակալ եմ, պարոն Շինյան։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանն էր մեր հյուրը այսօր, զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը, բարին ձեզ։